հայ եւ հրեա ժողովուրդների հարաբերությունների պատմությունը գալիս է դարերի խորքից։ Մենք արդեն ծանոթացանք այդ պատմության հետաքրքիր դրվագներին։ Այժմ տեսնենք, թե ինչպես է այդ պատմությունը շարունակվում համատեղ կազմավորված ընտանիքների շնորհիվ։ Մինասյանների ընտանիքը փայլուն օրինակ է երկու ժողովուրդների բարեկամության եւ հանդուրժողականության։ Ծանոթանանք այդ ընտանիքի հետ։ Մինասյանների ընտանիքի պատմությունը յուրահատուկ է, սկսած հենց կազմավորումից։ Մարդկության պատմության երկու մեծագույն ոճրագործություն ապրած ժողովուրդների զավակները գտել են միմյանց։ Հրեաների ցեղասպանությունից մազապուրց, պատերազմում հորը կորցրած Լյուդմիլա Սողոմոնովա Գեյզինան, մայրիկի հետ մեծ դժվարություններով երկրը երկիր շրջելով, վերջապես ճակատագրի բերումով հանգրվան է գտնում Հայաստանում։ Մուսավերցի Մինաս Մինասյանի ընտանիքն էլ հայոց ցեղասպանության արդյունքում գաղթում է Հայաստան։ Իմ հայրս 46 թվականին ներգաղթել է Հայաստան, տատս հարցնում էր իրան, ինչի ես այդ ընտրել այդ մասնագիտությունը, ասում էր, ես պետք է կամուրջ կառուցեմ, որպեսզի ամբողջ սփյուռքը Հայաստանի հետ կաղանամ կապեմ և ամբողջ հայերը աշխարհ վերադառնան Հայաստան։ Ահա այս նպատակով է ապրել և աշխատել Մինաս Մինասյանը, դառնալով հանրահայտ կամրջաշինարար։ Միաժամանակ հրեա տիկնոջ հետ ստեղծել է գեղեցիկ ընտանիք։ Հարս եմ եկել մեծ ընտանիք, որտեղ 3 սերունդ է ապրել։ Սկեսրուչս կիսուրը, կիսուրը կեսրայրս, քույրերը ամուսնուս և մեր ընտանիքը։ Ընտանիքում տատիկը Նենեն, մենք այդպես էինք անվանում Նենեին, մազապուրց գաղթել էր Արևմտյան Հայաստանից, Մուսալեր գյուղից, 14 տարեկան զավակի հետ և իր սկեսուրի հանգրվանել էին Հայաստանում։ Հրաշալի հայեցիկին տվել էր հրաշալի դաստիարակություն և կեսրարս ստացել էր լավ կրթություն, այնուհետև զբաղեցնելով Հայաստանում բարձր պաշտոններ դարձել էր անվանի կամրջաշինարար։ Երկու ազգերի արմատներն էլ նպաստել են, որ ընտանիքը լինի ավանդական և ամուր։ Հայկական և հրեական ավանդապաշտ ընտանիքը կիսուրս վերցրել էր հայկական լավագույն ավանդույթները, հայկական խոհանոցը, շատ հյուրընկալ ընտանիք, կեսրարս և կիսուրս 4 զավակներին մշտապես աշխատելով կարողացել էին տալ ճիշտ կրթություն և հայեցի կրթություն և միաժամանակ նաև հրեական դաստիարակություն։ Հրեակին և Մուսալերչի ամուսին թվում է, թե անհամատեղելի միություն, բայց հենց դրանում էլ կայացել է ընտանիքի ամրության ֆենոմենը։ Հետաքրքիր են հրեաս կեսուրի և տատիկի մասին հուշերը։ Մուսալերցի ամուսին ունենալով բացառիկ ինքնատիպ խելքով, բացառիկ, ես իմ սկեսրայրի մասին խոսում եմ բացարձակ հպարտությամբ, սիրով, նշելով իր և նաև բացառիկ հայ լինելը, և չէր կարող նման հայրենասեր մարդու կողքին լինող հրեակինը չլինել խոնար ու հնազանդ։ Հրեա տատիկիս բաբուլին, մենք բաբուլ էինք ասում, բաբուլին միշտ ժպիտով եմ հիշում, ես միշտ իրան տեսել եմ ժպիտով, միշտ տեսել եմ, նեղ սրտած երբեք չեմ տեսել, այդ իմ համար կնոջ բանա, որ կինը պետք է միշտ լինի առաջնային բաներից մեկը ժպիտնա կնոջ մեջ, որ պետք է միշտ ժպտա ու ցանկացած պարագայում ինքը միշտ երջանիկ, իր համարի, որ ինքը երջանիկ է, հոգատար էր շատ։ Այսինքն ինքը շատ ամեն րոպե ուզում էր, որ ինքը մի բանով մեզ մի բան հեքիաթ պատմի, մի բան սովորեցնի, մի բան ասի։ Տատիկս շատ փոքրուց դեռևս միշտ ինձ ասում էր, երբ որ քեզ կհարցնեմ ոնց ես, միշտ ասա լավ եմ։ Անկախ քո վիճակից դու քեզ լավ ես զգում թե ոչ, որովհետև երբ որ դու լավ ես, երբ որ դու ասում ես դու լավ ես, քեզ այն մարդիկ, որոնք քեզ շատ են սիրում, իսկապես քո համար ցավում են, ուրախանան, որ դու քեզ լավ ես զգում, դու իրենց դրանով ցավ չես պատճառում։ Իսկ այն մարդիկ, որոնք որ քեզ լավը չեն կամենում, թող իրանք տխրեն, որ քեզ մոտ ամեն ինչ լավ է։ Այդ իմ մեջ իմ հրեա տատիկից եկած սովորույթը, որը մինչև այժմ կիրառում եմ, ու երբ որ ինձ հարցնում են, միշտ ես պատասխանում եմ, որ ես շատ լավ եմ, անկախ թե ինչ կերպ եմ ինձ զգում։ Ինքը շատ ցավով էր պատմում, քանի որ պատերազմի տարիներին կորցրել էր հորը,
Եվ պատերազմի տարիներին կորցնելով հորը մնացել էր մամայի հետ մենակ, բայց մորաքրոջ ամուսինը լինելով զինվորական, չէր թողել, որ իրենք մենակ մնային և իր խնամակալության տակ էր վերցրել ընտանիքը։ Սիմոնի ամուսնուս և առհասարակ մեր ընտանիքի համար մորաքրոջ ընտանիքը մնաց որպես ամենահարազատ ընտանիք, նույնիսկ չտարբերակվեց, որ դա մորաքրոջ տղան է, որովհետև մորաքույրը ուներ մի տղա, և մորաքրոջ ամուսինը ամբողջ կյանքում իրենց համար մնաց հարազատ պապիկ, և ամուսինս իր կրթությունը ստացել է Խարկով քաղաքում, ապրելով պապիկի տանը։ Եվ պապիկի տանը ապրելով էլ է ինքը նաև այդ հրեական շատ ավանդույթներ ներառել իր մեջ։ Դեմ, որ ինքը ապրել է օտար երկրում ու իրան օտար երկրում ինքը կարողացել է իրան այտենց լավ զգա ու մերվի հասարակության, թե ընտանիքում, թե ամեն դեպքում, դա շատ ուժեղ կին պետք է լինես։ Ամեն դեպքում օտար է իրան եղել Հայաստանը, օտարության մեջ լինի կին, որը որ լինի պապիկիս կողքը, որը որ լինի մինչև վերջ որպես հենք պապիկիս էլ, այսինքն դա արդեն նշանակում է, որ ուժեղ կին ա եղել։ Ամեն դեպքում երևի դա էլ է հերական, պապիկս հզոր մարդ է ու ամեն հզոր մարդու կողքը միշտ հզոր կին կանգնած է լինում։ Անչափ հետաքրքիր է նաև երկու քույրերի զարմուհիների պատմությունը։ Պարզվեց, որ Կիսուրիս հոր եղբոր աղջիկը, ամուսնացած լինելով զինվորականի հետ, 4 տարի ապրում է Հայաստանում, այդ նույն ժամանակահատվածում, երբ Կիսուրս ապրում էր, աշխատում, արարում Հայաստանում, Քանաքեռ ավանում ներողություն քույրն է լինում, երկու հոր եղբոր աղջիկներ ապրելով համարյա կողքի չեն ճանաչում, չեն գտնում իրար։ Եվ երկուսն էլ Երևանում այդ ժամանակ ունենում են տղաներ, երկուսին էլ իրերից տարբեր ամենակոչում են Սիմոն անունով, երկուսն էլ ծնվում են 1959 թվականին, Սյոման մայիսի 9-ին, Սիմոնը ապրիլի 21-ին, ընդամենը մի քանի օրերի տարբերությամբ։ Շատ ցավ է դա իսկապես, երբ որ ապրել կողքի և չճանաչել։ Տեղի ունեցավ այս 60 տարիների հեռվից հրաշալի հանդիպում, շատ անմոռանալի։ Ահա թե ինչպիսի հետևանքներ է ունենում մարդկային ճակատագրերի վրա ազգային ողբերգությունը։ Մինչ այժմ էլ Մինասյանների ընտանիքը պահպանում է սերտ կապը Ռախել տատիկի և նրա ընտանիքի հետ, այսպիսով պահպանելով նաև հրեական արմատները։ Այս ընտանիքը ջերմ է, հետաքրքիր, յուրօրինակ։ Այնտեղ սերտաճել են երկու ժողովուրդների մշակույթները, ավանդույթները, սովորությունները, երկու ժողովուրդների արմատները երբեք չեն խանգարել միմյանց, այլ ընդհակառակը նպաստել են անհատականությունների ձևավորմանը։ Մայրիկս ասում էր, ում կսիրես, նաև կլինի քո կինը, ես իրան կընդունեմ որպես իմ հարս, կապ չունի ազգությունը, մարդկային արժեքները ավելի կարևոր էին համարվում։ Սիմոն Մինասյանը ամուսնացավ Ալիսա Լևոնյանի հետ, կազմելով արդեն իր չքնաղ ընտանիքը։ Թե Մուսալերցու և հրեայի ժառանգ Սիմոնը և թե Հայուհի անվանի բժշկուհի լոգոպետ Ալիսան իրենց զավակներին ամեն ինչից բացի փոխանցեցին ընտանիքի պաշտամունքի գաղափարը։ Թեև հրեական մշակույթում և հայկական մշակույթում ընտանիքը կենտրոնական է, բայց մենք այնուամենայնիվ ծնվել և մեծացել ենք Հայաստանում, մայրս հայ է և մենք բավականին հայեցի կրթություն ենք ստացել, բավականին հայեցի դաստիարակություն ենք ստացել։ Ես կուզենայի ասեմ մեծի նկատմամբ հարգանքը, նույնիսկ մենք երեխաներիս մեջ միշտ ձյանային դիտարկում ենք որպես մեծ, իր խոսքը մեր համար յուրահատուկ արժեք ունի, ել չեմ խոսում ծնողներիս ընտանիքում որոշակի դերակատարության, որոշակի այսպես աստիճանի վրա դնելու մեր մոտեցումը։ Կասեի, գուցե դա ավելի շատ հայկական է, քան հրեական։ Չեն կարող զանազանել։ Ասեմ ինչու, որովհետև հենց շաբաթի ավանդույթը, որը հրեաները կրում են, ինչպես գիտեք, աշխարհ արարվեց 6-րդ և 7-րդ օր Աստված հանգստացավ։ Հրեաները այդ առիթով նշում են շաբաթը, որը սկսում է ուրբաթ երեկոյից մինչև շաբաթ օրը, և այդ օրը որևէ աշխատանք չեն կատարում, այդ օրը իրենք հանգստանում են և նվիրում են այդ օրը ընտանիքին։
Այսինքն իրենց մոտ էլ ընտանիքը առաջնային դիրքում է գտնվում։ Իրենք կարևորում են մի օր զերծ բոլոր տեսակի գադջետներից, զերծ բոլոր տեսակի տեխնիկական միջոցներից անցկացնում են օր նվիրված ընտանիքին։ Այսինքն ասել թե դա հայկական թե հրեական է դժվար է, որովհետև երկու ժողովուրդներն էլ պահում ու պահպանում են ընտանիքի հանդեպ վերաբերմունքը, սերը եւ ընտանեկան ջերմությունը։ Իսկ ահա հրեական արմատները այս ընտանիքում հիշեցնում են իրենց մասին, հատկապես Իսրայել այցելելիս։ Իսրայելում ես ինձ հանգիստ էի զգում, այսինքն ինձ ավելի շատ Իսրայելում դուր եկավ Երուսաղեմը։ Իմ մոտ եղել էր, որ գործերս վատ էր գնում, գործերս թարս էր գնում, ամեն ինչ մոտս հաջող չէր, ես գնացի Երուսաղեմ, վերադարձա Հայաստան ու ամեն ինչ չգիտեմ ոնց ստացվեց, բայց այդ երևի հենց այդ արյունն է, էլի որ չեմ կարող բանն ասեմ, այդ արյունն է։ Այսինքն հաջողություններ ունեցա, թե գործնական, թե ամեն ինչում հաջողություններ ունեցա։ Այնտեղ ես ինձ օտար չեմ զգացել, առաջինը։ Ազատ ման եմ եկել փողոցներով, երթևեկել եմ տարբեր քաղաքներով եւ շրջապատված եմ եղել իմ հարազատ մարդկանցով, իմ քույրիկով, իր ընտանիքով։ Ես ինձ այնտեղ շատ լավ եմ զգացել, բայց այնտեղ ես չեմ ապրել, այնտեղի կյանքով ոնց կապրե ես չեմ պատկերացնում։ Որոշակի մոտեցումներ, որոշ երևույթների նկատմամբ զգում եմ, որ տարբերվում են իմ հայրենակիցներից Հայաստանում։ Մասնավորապես հրաների մեջ ինձ շատ տպավորել էր իրենց մոտեցումը կյանքի նկատմամբ, իրենց մոտեցումը իրենց ազգագիտների նկատմամբ։ Հրան, երբ որ Սփյուռքում հայտնվում է, գիտի, որ իր կողքին ունի աջակիցներ, գիտի, որ մյուս հրաները իրեն կօգնեն, որովհետև փիլիսոփայությունն այսպես է. Ես օգնեմ իմ կողքի հրային, թող ինքը հաջողություններ հասնի, ունենա, հասնի մեծ բարձունքների, հետո ինքն էլ կօգնի ինձ ինչ-որ չափով։ Ես կարծում եմ, որ դա շատ կարևոր փիլիսոփայություն է, որ պետք է ներդնել նաև Հայաստանում, հայերի մեջ, միմյանց օգնել հաջողություններ ունենալ, որովհետև արևի տակ բոլորը ստեղ ունենք։ Այն ինչը որ հայերենն են անում իրենց երկրի համար, այդ նույնը անեն հայերը իրենց երկրի համար։ Ոչ թե մենակ խոսքերով, ով ոչ թե մենակ դա պարտադիր հենց ինձ ծառայությունն է, որ պետք է հայը պարտադիրի ծառայի հայրենիքին, ուրեմն ինքը իր պարտքը կատարում է, այլ ամեն մեկը իր ամագի չափով որևիցե մի ներդրում անի այս երկրում, ու դա տեսնես դու, սովորական քաղաքացիներ դա տեսանելի լինի, որ ինքը տեսնի, հասկանա, որ այս երկրում մի բան փոխվելա, որ ամեն մեկս դա փորձենք մեր մեջ անենք, որ մեր երկիրը պետք է հզորացնենք, հաստատ կհզորանա։ Մի բան, ինչ որ հրաների մեջ տպավորիչ է, իրենք վերադառնում են իրենց հայրենիք, պատերազմի մեջ գտնվող երկիր, որը ներկայիս վիճակում է շրջապատված է ճշնամիներով, ամեն օր վերադառնում են հրաններ աշխարհի տարբեր երկրներից։ Ես կուզենամ Հայաստանում տեսնել այդ մոտեցումը, երբ որ հայերը խնդիրներ ունենալով ոչ թե արտագաղթում են երկրից, այլ վերադառնում են Հայաստան, ծաղկեցնում են մեր երկիրը, արարում են մեր երկրում, որովհետև մենք հրաների հետ շատ զուգահեռներ ունենք եւ կարող ենք միմյանց շատ օգնել։ Բավականին տպավորված եմ, շատ սիրել եմ Իսրայելը, ինձ շատ հարազատ եմ այնտեղ զգացել։ Կարծում եմ հայերն ու հրեաները իրար փոխանցելու շատ բաներ ունեն։ Երկուսն էլ հինավուրց ազգեր են, ունեն գրեթե նույն չափով տարածք, շրջապատված են թշնամիներով, գտնվում են մինչև այժմ պատերազմական իրավիճակում, վերապրել են պատմության մեջ գոյություն ունեցող ամենադաժան հատվածներից մեկը եւ այդ ամենով հանդերձ բավականին նաեւ տարբերություններ ունեն։ Շատ սիրեցի եւ Երուսաղեմը եւ շատ սիրեցի Թել Ավիվը, Նատանյան, շատ բավականին հետաքրքիր են յուրաքանչյուր հատվածը յուրովի Մերյալ ծովը, բայց այնտեղ ինձ ամենից շատ տպավորել են ոչ թե տեսարժան վայրերը, այլ վերաբերմունքը բնության նկատմամբ, վերաբերմունքը ծառայողի նկատմամբ, այսինքն ավելի շատ ինձ վերաբերմունքի տեսակետից է Իսրայելը տպավորել։ Շինարարական գործունեությունը կառուցելու հանդեպ սերը Մինաս Մինասյանից փոխանցվել է նախ որդուն Սիմոն Մինասյանին։ Ես փոքրից հայրիկիս հետ միասին երթևեկել եմ իր ղեկավարությամբ կառուցվող ճանապարհների վրայով եւ շատ ծանոթ էի արդեն մեր այսօրվա կատարված գործին։ Ինչով մենք հիմա զբաղվում ենք։ Մասնագիտությունների տարբերությունը չխանգարեց շարունակել հոր գործը։ Ես մասնագիտությամբ ինժեներ-մեխանիկ եմ, եւ մեծ սեր ունեմ մեխանիզմների նկատմամբ, այն իմ երիտասարդ տարիներին ես համարում եմ, որ շինարարությունը պետք է կատարվի տեխնիկայի միջոցով, ոչ միայն բանվորական ուժի միջոցով։ Դա էր հիմնական պատճառը,
որ ես գնացի որպես մեխանիկ։ Մուսալերցի պապից հանրահայտ շինարար Մինաս Մինասյանից ժառանգած սերը կամրջաշինության հանդեպ շարունակում է պտուղներ տալ։ Ընտանեկան մասնագիտությունը գտնվում է վստահելի ձեռքերում։ Սա հենց այն կամուրջն է, որը Մինաս Մինասյան կրտսերն է կառուցել։ Փոքրուց դե միշտ լսել եմ կամրջաշինարարության, որ կամրջաշինա պապիկս կամրջաշինարարությամբ զբաղվել Երևան, Երևանի շատ կամուրջներ պապիկս է կառուցել։ Ու պապիկից մայից հետո շինարարությամբ չենք զբաղվել, այսինքն այդ ժամանակ արդեն զբաղվել ենք 99 թվականից սկսած զբաղվել ենք արտադրությամբ, հայրս մենակ զբաղվել է արտադրությամբ։ Ու ես այդ բանը կար մեջս, որ ես պետք է շարունակեմ պապիկիս գործը։ Պապիկի գործը շարունակելու համար նախ պետք էր ստանալ համապատասխան կրթություն։ Դեռ հենց փոքր էի, 4 տարեկան էի, որ հերոստացույցով հենց տեղը երևի հերիայի բանը մի քիչ կար։ Հերոստացույցով ցույց տվեցին, որ ողողը լա որևիցե մի կամուրջ Հայաստանում, ես դեռ հենց երեխա էի, ասացի ինչ լավա գործ կունենանք։ Դեռ շատ փոքր էի, ասացի ինչ լավա գործ կունենանք։ Այս ժամանակ դե փոքրուս տեսել եմ, այսինքն որ պապիկս աշխատել է շինարարի գործը, նայա որ ամեն դեպքում կարուսում ես չես քանդում։ Ընտանեկան գործին մանկուս ծանոթ, նույնիսկ գործարանում որպես բանվոր աշխատած Մինասը ընդունվեց եւ ավարտեց ճարտարապետության եւ շինարարության Հայաստանի ազգային համասարանի կամուրջներ եւ թունելներ բաժինը, համադրելով փորձը կրթության հետ։ Դե սկզբում թեորիապես ինչքան էլ գիտես, պրակտիկապես այդ կիրառելը մի քիչ դժվար է։ Ասես նայում ես, չգիտես որտեղից սկսես, ոնց վերջացնես։ Ու 16 թվականին սկսեցինք, ժամանակի ընթացքում ես էլ չի հասկանում, ոնց ինքն իրեն ոնց ստացվում էր, դե արդեն ամբողջ ծանրաբեռնվածությունը քո վրա է, պատասխանատվությունը քո վրա է, ու տենց վերջացրեցինք այդ կամուրջը։ Մինասը 15 տարեկան էր, 14 տարեկան արդեն պապայի հետ գործարանում աշխատում էր, ու միշտ սիմոնաշ մեր թող բանվորի գործից սկսի, որ արժեքավորի բանվորի աշխատանք։ Անկեղծ ասած, որ տուն էր գալիս, ես նայում եմ, ասում եմ, սիրտս ցավում էր, ասում եմ, 15 տարեկան երեխաս, բայց մեր ընտանիքում աշխատասիրությունը գերագույն նպատակ է։ Այսպիսով հմտությունը եկավ ժամանակի հետ, մեկը մյուսի ետևից կառուցվեցին կամուրջներ։ Քանի որ կարող եմ պապիկիս անվան, ու շատ էի ուզում, որ հենց ես էլ կդառնայինեց, իմ համար սիմվոլ է ինքնա պապիկս, որ ես էլ պետք է դառնամ այտենս կամրջաշինարար, ոնց որ պապս է։ Հայրիկի հետ աշխատելը ունի և դրական, և բացասական կողմեր, հատկապես սկզբնական շրջանում կոնֆլիկտները շրջանցել այնքան էլ չէր ստացվում։ Կարծում եմ լավագույն մտքերը կոնֆլիկտի արդյունքում ածանվում, բանավեճերի արդյունքում ածանվում, որովհետև երբ որ երկու գիտակից մարդ ինչ-որ մի բանի շուրջ խոսում են, բնականաբար տարբեր կարծիքներ, տարբեր աշխարհայացքներ, տարբեր մոտեցումներ, այսինքն հայացքների բախում կարա լինի, մոտեցման խնդիր կարա լինի, բայց ընդհանուր գալիս ենք, sense tense գալիս ենք ընդհանուր մի եզրահանգման, ու այդ ամենաճիշտ լուծումն է լինում, բայց լավագույն ճիշտ որոշումները միշտ մեր մոտ եղել են այդպես բանավեճերի արդյունքում։ Մինասի բնավորության մեջ յուրաքանչյուր ազգի ինքնությունը յուրովի է արտահայտվել, իր հրեական կողմին է վերագրում նպատակասլացությունը։ Ցկտումը, որովհետև եթե կա խնդիր, կա խնդրի լուծում։ Ես դա իմ ամենաճիշտ բանն է, երբ որ մի խնդրի առաջ ենք կանգնում ու արդեն ընտրում ենք ուրիշ այլ ընտրանք։ Եթե կա այդ խնդիրը, պետք է ուղղակի գտնել որտեղից մոտեցումը ոնց լինի, թե մի դուր փակվում է, մյուս դուր բացվում է, չհուսահատվել է երևի թե։ Սակայն ապրելով հայկական միջավայրում գերակշռում են հայկական հատկանիշները։ Պատվախնդրությունը, պատվախնդրությունը առաջին հերթին իմ արու զավակի մեջ, առաջին հերթին իմ Մինասս բացառիկ պատվախնդիր տղա է, որը այո ժառանգել է մուսալերյան գենետիկայով, արմատներով, քաջությունը, խիզախությունը, անվախությունը, համառությունը, իր գործին տեր լինելը, իր խոսքին, իր ասածին տեր լինելը իմ երեխաների մոջ եւ աշխատասիրությունը, բացառիկ քաջու անվախ լինելիս, բոլորը ես համարում եմ, որ սա մուսալերցուն բնորոշ արժեքն է։ Մինասյանների ընտանիքում միաձուլվել են երկու ազգությունների լավագույն գծերը։ Երեք զավակներն էլ հպարտությամբ են կրում ծնողներից ժառանգած գեները, ավակ դուստրը Դիանան, թեև չի կարողանում զատել երկու ինքնությունները, համոզված է, որ իր հրեա տատիկից շատ բան է ժառանգել։
Հաշվապահությունն անգամ ինձ իմ տատիկից է փոխանցվել, որովհետև ԽՍՀՄ տարիներին տատիկս բանկում հաշվապահ է աշխատել և կարելի ասել հաշվապահությունը իմ արյունում է։ Բացի այդ տատիկիս հետ, քանի որ մենք մի տան մեջ ենք ապրել, ես բավականին մտերիմ եմ եղել և մենք միասին ենք հաճախել հրեական համայնք, քանի որ ես ամենամեծ թորնիկն էի, միշտ ուղեկցել եմ տատիկիս հրեական համայնք իր այցելությունների ընթացքում, այդպես առաջին անգամ մտել և ծանոթացել եմ, երբ 12 տարեկան էի, 12-13 եթե չեմ սխալվում, ծանոթացել եմ համայնքի գործունեությանը, ու փորձում ենք իհարկե դժվարության, բայց կապը պահպանել համայնքի հետ, հաշվի առնելով բոլորի զբաղվածությունը։ Դիանան մանկուց եղել է ստեղծագործող պոետիկ անհատականություն, սակայն դպրոցական բարձր դասարաններից արդեն նրան կլանել է թվերի աշխարը։ Դիանան տնտեսական գիտությունների թեկնածու է, դասավանդում է Երևանի պետական տնտեսագիտական համալսարանում, միաժամանակ հանդիսանում է ընտանեկան շինարարական ընկերության գլխավոր հաշվապահը։ Ճիշտ է, ես շատ սիրում եմ իմ աշխատանքը, բայց պետք է ասել, որ իմ գլխավոր հիմնական կոչումը դասախոսելն է։ Ես շատ սիրում եմ աշխատել ուսանողների հետ, սիրում եմ իմ գիտելիքները, հմտություններն, իմ փորձը փոխանցել այլոց։ Եվ պետք է ասեմ, որ դա միակողմանի աշխատանք չէ, որովհետև ուսանողների հետ աշխատանքը քեզ ստիպում է անընդհատ աշխատել ինքդ քեզ վրա, ինքնակրթվել, ինքնազարգանալ, հետևել աշխարհում տեղի ունեցող փոփոխություններին, գիտատեխնիկական առաջընթացին, որպեսզի միշտ կարողանաս նոր մութարմ գիտելիք փոխանցել։ Մինչ այժմ էլ ստեղծագործական աշխարհը գրավում է Դիանային։ Այդ ամենով հանդերձ թվերի աշխարհից զատ իմ ստեղծագործ հոգին չի մարել։ Ես անընդհատ սովորում ու նոր գիտելիք եմ ձեռբերում իմ ամբողջ կյանքի ընթացքում և երբեք չեմ դադարել նոր մասնագիտություն սովորելը, նոր գիտելիք ստանալը, նոր լեզու սովորելը և ինչպես Պյոտր առաջինն էր ասում, ես սովորել եմ ուզում և ինձ սովորեցնողներ եմ փնտրում, դա իմ կյանքի կարգախոսն է։ Գնահատում և սիրում է երկու ազգին էլ, իրենց յուրահատկություններով։ Երկու ինքնությունների մեջ տարբերություններ այնուամենայնիվ կան։ Ստեղծագործական ասմունք էլ սիրող, այդ բանասիրական ուղղությունը ավելի շատ մամայից է գալիս, որովհետև մայրս շատ լավ ստեղծագործում ու շատ գեղեցիկ ասմունքում է։ Եվ մենք տանը միշտ լսել ենք Չարենց, Սևակ, Սահյան, իմ շատ սիրելի Ալիսա Կիրակոսյան, այսինքն տանը միշտ պոեզիան ներկա է եղել։ Բացի այդ, եթե զանեմ հրեական կողմս, ապա կարելի ասել, որ նկարչությունը գալիս է զուտ հրեական կողմից, որովհետև վերջերս բացահայտեցինք, որ հայտնի նկարիչ Շագալը հանդիսանում է տատիկիս հոր մորաքրոջ տղան։ Այս գենը գտավ իր արտահայտվելու ժամանակը։ Նախ Դիանան ինքնուրույն պատրաստեց իր հարսանեկան զգեստը երկու աշխատանքի հետ զուգահեռ չխնայելով ժամանակ և ջանքեր, այնուհետև հղիության ընթացքում բացահայտվեց նկարելու շնորը։ Չեմ կարող ասել, որ իմ ազգային պատկանելիությունը որևէ կերպ ինձ աջակցել թե խանգարել է, ամենևին։ Հայաստանում մենք նման խնդիր չենք ունեցել, մենք չենք ազգերի միջև խտրականություններ երբևէ չեմ զգացել, իմ հանդեպ միշտ բոլորը շատ ջերմ ու սիրով են եղել, եթե անգամ որևէ կերպ շեշտադրվել է իմ հրեական արմատները, դա կատարվել է միայն հումորով, ծիծաղով ու ժպիտով։ Ընտանիքի կրտսեր դուստրը Լուսինեն նույնպես մեծ հաջողությունների է ասել թե մասնագիտության մեջ, թե աշխատանքում։ Հայ և հրեա ինքնություններից յուրաքանչյուրը յուրովի է նպաստել նրա կայացման հարցում։ Այնպես է ստացվել, որ ես սերում եմ մի ընտանիքից, որը ստեղծվել է երկու ցեղասպանություն ապրած մեծ ազգերի զավակներից։ Պապիկս գաղթել Արևմտյան Հայաստանից, Մուսալեռից, տատիկս գաղթել էր ֆաշիստական բռնության արդյունքում, գաղթել էր Օդեսա, այնուհետև Հայաստան էր ամուսնացել, և նման ազգանում եք ցեղասպանությունը մարդկության դեմ մեծագույն ոչրագործություններից է, և նման ցավի ու բովի միջով անցած լինելով մարդը սովորում է պայքարել, սովորում է հաղթահարել
բոլոր դժվարությունները, սովորում ադապտացվել, թերևս դա է պատճառը, որ հայկական եւ հրեական սփյուռքը այսօր աշխարհում լավագույնն է համարվում։ Ես փոքրուց միշտ երազում էի պայքարել, որպեսզի նման ոչրագործություն այլևս երբեք ոչ մի ազգի դեմ չիրականացվի, թերևս դա էլ պատճառը, որ մարդու իրավունքները ընտրեցի մասնագիտական ճյուղավորումը որպես։ Լուսինեն իրավաբան է եւ շատ է սիրում իր մասնագիտությունը։ Պետական աշխատանքին զուգահեռ նաեւ զբաղվում է ընտանեկան շինարարական ընկերության իրավաբանական հարցերով։ Երբ որ դու իրավաբան ես, աշխարհին սկսում ես նայել այլ կերպ։ Իրավաբան լինելով հանդերձ, ես սովորեցի մի կարևոր սկզբունք, որը ինձ համար այսօր իմ գործունեության առաջնային կետերից է. չկան չլուծվող խնդիրներ։ Ցանկացած իրավիճակից կա լուծում, և եթե լուծում չկա, դա քո խնդիրն է, ուրեմն դու ուրախ չես նայում։ Դա թերևս այդ մոտեցումը թերևս ինձ օգնեց, որ ես եւ մեր հայրական բիզնեսում ոչ մի դատական գործ չեմ պարտվել, բոլորը հաղթել ենք։ Այժմ Լուսինե Մինասյանը աշխատում է Հայաստանի Հանրապետության Հաշվեքննիչ պալատի իրավաբանական վարչությունում որպես խորհրդական, ունի նաև դասավանդման փորձ, Իտալիայում մարդու իրավունքներ է դասավանդել։ Եվ ես սկսեցի աշխատել, հասկացա, որ կարող եմ շատ տալ իմ պետությանը, իմ ներդրում ունենալ մեր պետականության ձևավորման գործում, հատկապես վերջին փոփոխություններից հետո ավելի ոգևորված եմ, ավելի տրամադրված եմ, և հատկապես այն հիմնարկը, որտեղ ես աշխատում եմ, ես զգում եմ, որ ինձ հնարավորություն տրվում է իմ ներդրում ունենալ պետական համակարգի կայացման գործում։ Հրեական արմատները մեծ ազդեցություն ունեն նրա անհատականության զարգացման գործում։ Չեմ կարող ասել, որ իմ նկատմամբ տարբերակված մոտեցում զգացել եմ։ Ես ամեն դեպքում ծնվել, մեծացել, դասերակվել եմ հայկական միջավայրում, հետևաբար այստեղ էլ ինձ վերաբերվում են շատ նորմալ, ես ինձ շատ լավ եմ զգում, սակայն իմ հրեական արմատների վերաբերյալ հաճախ հումորներ են անում, որին ես շատ հասկանալով եմ մոտենում, ես ինքս էլ եմ հումորներ անում, և կարծում եմ, որ ինձ իմ աշխարհընկալման մեջ է օգնում, ոչ թե աշխատանքի մեջ։ Երկու երկրների հանդեպ վերաբերմունքն էլ յուրահատուկ է։ Պետք է ասեմ, որ իմ հայրենիքը միշտ համարել եւ համարում եմ Հայաստանը։ Եվ սակայն, երբ որ ես առաջին անգամ իջա Իսրայել, ես ինձ զգացի ինչպես տանը։ Հետաքրքիր զգացողություն էր, շատ եմ ճամփորդել, մենք ընտանիքով շատ ենք ճամփորդում, բայց միակ երկիրը, որտեղ ես ինձ իսկապես որպես տանն եմ զգացել, դա եղել է Իսրայելը։ Ահա այսպես հետաքրքիր կերպով լրացնելով միմյանց, Մինասյանների ընտանիքը ապրում, աշխատում և արարում է մեր երկրում։ Յուրաքանչյուրն ունի իր ուրույն դերը թե առօրյա կյանքում, և թե ընտանեկան գործում, կրում է պատասխանատվություն ամբողջ ընտանիքի բարորության համար։ Նրանք հպարտ են դինելով հայ և հրեա ժողովուրդների սավակ։ Ես շատ հպարտ եմ, որ իմ երեխաները կրում են հայկական և հրեական արմատներ, որովհետև դա միայն իբարս երկու ազգերի, որովհետև ցեղասպանությունը դա սարսափելի ոչրագործություն է, և այս երկու երկրների ցեղասպանություն տեսած զավակները հետաքրքիր ամուսնական զույգ են կազմել հայկական հողում։ Իմ համար իմ ընտանիքը այդ ամենամեծ ձեռքբերումն է, որ ես ունեմ, ու աստված տա փոքր ընտանիքս ստեղծեմ, որտեվ այդ մեծ ընտանիքը ինձ չեմ պատկերացնում առանց այդ մեծ ընտանիքի։ Մենք ամեն օր իրար հետ կապ ունենք, ճիշտ է, ես ամուսնացած եմ, ունեմ արդեն իմ ընտանիքը, բայց միևնույնը, մենք ամեն օր իրար հետ խոսում ենք, ամեն օր կիսվում ենք մեր առօրյայի, մեր անցկացրած օրվա մասին, կիսում ենք, մտքեր ենք փոխանակում, ու միշտ երեքովս փոխկապակցված ենք իրար հետ ամեն ձևով, այսինքն ճիշտ է, ծնողների հետ էլ ենք խոսում, բայց մենք երեքով մեր կապը շատ ամուր ու շատ սերտ է, ինչով մենք շատ հպարտ ենք, պետք է ասեմ։ Մենք մեզ անվանում ենք մեր թիմը, և պետք է ասեմ, մեր մոտ էսփիլիսոփայությունն է, քանի որ արդեն մեծացել ենք, արդեն աշխատանքային գործունեություն է, եղբայրս բիզնեսով է զբաղվում, խնդիրներ են առաջանում, մեզ մոտ չկա ինչ որ մեկի պրոբլեմը, մեկի պրոբլեմը բոլորի պրոբլեմն է։ Հա, եթե մենք ունենք խնդիր, այդ խնդիրը մենք ունենք, բոլորս ունենք, և մենք ենք լուծում։ Ընտանիքի պատիվը բարձր պահել եղել է մեր ընտանիքի մանտրաներից մեկը։ Աշխատասիրություն, սեփական ուժերի նկատմամբ վստահություն,
ուսում եւ կրթություն, ընդ որում մեր ընտանիքում միշտ խոսվել այն մասին, որ ուսումը չի ավարտվում բուհի դիպլոմով։ Ինքնազարգացումը, ինքնակրթությունը, սեփական եսի վրա աշխատելը հանդիսանում է մեր առօրյա կենսագործունեության մի մասը։ Մենք գտնում ենք, որ եթե նույնիսկ սխալ են գործում, ապա սխալներից պետք է սովորել։ Չգիտեմ, հայկական է թե հրեական այդ մոտեցումը, բայց մեր ընտանիքում աշխատել, աշխատել եւ աշխատել։ Ընտանիքը սրբություն է, եւ սրբությունը պետք է պահպանել։ Սրբությունը նաեւ հայրենիքը։ Որովհետեւ ընտանիքը փոքր է, հայրենիքը մեծ է։ Եվ իմ կարծիքով, որ հայրենիքը պետք է ոնց ընտանիքն էս պահպանում, նույն ձևել հայրենիքը պահպանես։ Իմ հայրենիքը ամեն դեպքում Հայաստանն է։ Մինասյանների օրինակով կարող ենք տեսնել, թե որքան դրական պատուգներ կարող են տալ այս երկու պատմական ազգերը միմյանց։ Լինենք հանդուրժող։